անգամ Աստված խոսեց. «Ով մարդ արարած, ո՞ւր ես գնում այդպես, և ո՞ւր է տանում լայն ճամփան անտես, որ դու չգիտես, բայց գնում ես հեզ, ընթացքին խոնարհ, որ տանում է քեզ։ Վերջը որտեղ կորուստն է, վարձքը մեղքի և վախճանը ամենքի։ Քանզի Ադամով ամենդ մեղանչեցիք, դրանով էլ մահը ժառանգեցիք։ Եվ դու էլ ժառանգն ես անգութ այդ մահի, որ արդյունքն է դա քո գործած չարի, և գնում ես դու դրան ընդառաջ, թեև ստանում ախ ու հառաչ։ Բայց կա ճանապարհ, որ նեղ է, թեթև, բայց տալիս է կյանք, որովհետև հավատում եք, որ ձեզ համար նա եղավ որպես զոհ, Գողգոթան է դա, որ տալիս մահ աշխարհի կյանքին, նոր սիրտ ու հոգի ձեր մեջ արարում։ Իսկ դուք Աստծո որդիներ բազում, իրեն եք պաշտում, ձեր մեջ մեծարում։ Փառաբանում եք ինձ իմ սիրուն անբավ, որ որդիս սիրով ձեր տեղը մեռավ, մեռնելով հանդերձ մահիցը հարյավ, ձեզ էլ մահից իր կյանքին տարավ։ Եվ դու էլ այսօր, ով մարդ արարած, ունայն այս կյանքից հոգնած ու դադրած, ունես կարիքը իրեն տրվելու, խաղաղ և անհոգ կյանքով ապրելու։ Եվ դա ճամփան է Գողգոթա տանող, որտեղ որ նա է քո մեղքը ներող։ Այնտեղ իր մահը և հարությունը սիրով տալիս է քեզ հույս, ապրիր ապահով։ Եվ եղիր որպես զոհ այս աշխարհում, եղիր որպես լույս, գործիր դու բարին, դարձիր դու վկա, խոսքս վկայիր, մարդկանց փրկության լուրը տարածիր»։